Նախընտրական քարոզարշավի 5-րդ օրը չնայած կիրակի էր, Հանրապետական կուսակցության կողմից առաջադրված քաղաքապետի թեկնածու Աշոտ Հայրապետյանի համար հագեցած էր հանդիպումներով։ Կեսօրին նա մասնակցեց երկրապահ կամավորականների ժողովին, որտեղ ներկայացվեց խորհրդի որոշումը, ըստ որի առաջիկա թիմ ընտրություններում պաշտպանելու են քաղաքապետի թեկնածու իրենց կազմակերպության խորհրդի անդամ Աշոտ Հայրապետյանի թեկնածությունը։ Ժողովի ընթացքում դիվիզիոնի հրամանատար Սամվել Պողոսյանն ներկայացրեց Աշոտ Հայրապետյանի անցած մարտական ուղին։ 94 թվականի հունվարի 7-ի զորամասի կազմում տեղափոխվել Որադիս, Արևելյան ռազմաճակատ եւ բոլոր դերի գործողությունների մասնակցել մինչև փետրվարի 18-ին վիրավորվել։ Բացի որպես քրակային դասակի հրամանատար, նա նաեւ շատ հոգատար է իր զինվորների նկատմամբ, բոլոր ծառայողների նկատմամբ եւ ուներ մեծ հարգանք բոլոր հրամանատարության եւ զինվորական։ Վիրավորվելուց հետո, երբ որ վերադառնում է, կարող եմ ես նշել ամենահիշարժան այդ մարտերից մեկը դա եղել է ապրիլի 30-ին 94 թվականին։ Դա փաստորեն մեր ամենավերջի մարտն է եղել, որը անմիջապես աշխատել է Հայրապետյան Աշոտի հետ, ես դիրքերում ինքը գրավային։ Օրվա երկրորդ կեսին Աշոտ Հայրապետյանը հանդիպեց նորաստեղծ «Ես եմ քաղաքապետը» երիտասարդական շարժման անդամների հետ, որոնք թեկնածուին ներկայացրեցին իրենց նպատակները, նաև այսօրվա կապանցի երիտասարդությանը հուզող խնդիրները։ Աշոտ Հայրապետյանը ողջունեց երիտասարդների նախաձեռնությունը եւ կարևորեց այն, որ այսուհետ հենց իրենք, մեր երկրի վաղվա տերերը կարող են պահանջել, թե ինչ է իրենց անհրաժեշտ։ Երեկոյան քաղաքապետի թեկնածու Աշոտ Հայրապետյանը հանդիպեց քաղաքի ծայրամասային անհատական տներով բնակեցված Բաղաբուրգ եւ Աչական թաղամասերի ընտրողների հետ։ Հանդիպումների ընթացքում բնակիչները դարձյալ բողոքում էին գործող քաղաքապետից, որ անուշադրության է մատնել թաղամասի բազմաթիվ խնդիրները, որ տարիներ շարունակ խոսվում է դրանց մասին, սակայն այդպես էլ չեն լուծվում։ Նույն հարցերը անդադար կրկնում են։ Ես անգամից այն անգամ, այսինքն հարցերը վերջնականապես չի լուծվում։ Այսինքն հարցը պետք է հիմնավորապես լուծել, բայց մեզ Ղափան քաղաքին այսօր պետք է փոփոխություն, անընդհատ փոփոխություն, որտեղ մենք, եթե համեմատում ենք հանրապետության, ոչ միայն մարզկենտրոնների, այլ շարքային քաղաքներից մենք շատ ենք հետ մնացել։ Կապանը շատ է հետ մնացել։ Կապանը խայտարակ վիճակում է, չի կարելի այսպես թողնել։ Պետք է նորը ընտրել։ Նորին ընտրել եւ պարտավորեցնել ավելի լավ աշխատել։ Վաչական թաղամասի բնակիչներից մեկը թեկնածուին հորդորեց ընտրվելու դեպքում չկրկնել իրենց խուսախապ արած քաղաքապետի սխալները, այն է խոստումներ չշռայլել, եթե անկատար են մնալու։ Եթե խոստացել է Աթայանը, պետք է կատարի։ Եթե իր դերատարին հրամանացվել, որ կատարի, չի կատարում։ Ուրեմն ղեկավարը իրավունք չունի ղեկավարն է։ Ես Աթայանը չեմ։ Հավանաբար դուք կունենաք առիթ Աթայանին հանդիպել։ Ես օրինակ բերեցի։ Ես հասկացած ձեր միտքը։ Հիմա ես ասեմ այն ինչ որ ես կարող եմ ասել, ստույգ կարող եմ ասել, հստակ։ Ես սովորություն չունեմ խոստանալու։ Կամ ասում ենք անում ենք, կամ չենք անում։ Եթե ես գտնեմ որ ջրի հարցը, հոսանքի հարցը կամ գազի խնդիրը անլուծելի են, ես ընդհանրապես կողք կքաշվեի, ասել եք, գիտեք, ուղղակի ուզում եմ Աթայանի փոխարեն լինել ես։ Բնակիչների մեջ նաև թյուր կարծիք կար տարածված քաղաքում կատարված բազմաթիվ աշխատանքների վերաբերյալ, որոնք վերագրվում են գործող քաղաքապետին։ Հանրապետական կուսակցության թեկնածու Աշոտ Հայրապետյանը շտկեց սխալ պատկերացումները։ Բրոնզամոլեկուլային կոմբինատի հովանավորությամբ Սյունիք Զանգեզուր հիմնադրամի միջոցներով կատարվել են մի շարք աշխատանքներ, այդ թվում ասֆալտապատման, Դայդբեկ թաղամասի, Մինաս Պապյան փողոցի, ողջի Գետափնյա փողոցի, կառուցվել են թվով ավելի քան 20 խաղահրապարակներ, այդ նույն միջոցների հաշվին ավելի քան 11,000 մետր լարանցումներ լուսավորության համար եւ այլ։ Այո, այդ ամենը կատարվել է եւ կատարվել է նշվածս մարդկանց միջոցների ջանքերով։ Աշոտ Հայրապետյանն անդրադարձավ նաև այնպիսի խնդիրների, որոնք առաջնահերթ կարևոր են վաղվա օրվա տերերին, երեխաների համար։ Կան նաև խնդիրներ, որ առաջին հայացքից չեն ելնում։ Մեր երեխաները այսօր միջակայքում շատ ուրախալի փաստ է, որ
մանկապարտեզ հաճախող երեխաների թվականը կաճել։ Եվ մեր մանկապարտեզները բացի գույքով համալրելու կամ վերանորոգելու ուրեմն անհրաժեշտությունից ունեն նաև այլ կարգի խնդիրներ։ Մեր երեխաները հերթով են քնում, դուք տեղյակ եք, հերթով։ Եվ այն երեխան, որը արթուն է, նրան պարտադրում է, որպեսզի նա լռի, որ իր ընկերը քնի։ Հա, խանգարի։ Հիմա եթե մենք այդպես ենք երեխա դաստիարակում եւ աճեցնում, ինչ պիտի լինի նրա վաղվա օրը։ Ինչպես բոլոր հանդիպումներում, այս անգամ եւս կային բնակիչներ, որոնք իրենց կոչերով դիմեցին կապանցիներին։ Էներգիա ունեցող երիտասարդ, պատերազմի ժամանակ միշտ առաջի գծում։ Ես առաջարկում եմ, որ մենք, քանի որ ինք աշխատող տղա երիտասարդ, մեկ մարդու մանզան ուտակ ես նորը Աշոտ Գրիգորիչի օգստին, եւ նոր մեկ պահանջներ կդնենք իր առաջ։